Այսօր մեր հյուրն է Երևանի ավականու հայազգային կոնգրեսի ցուցակի երկրորդ համարը Զոյա Թաթևոսյանը, որի հետ կզրուցենք հեռախոսի միջոցով։ Տիկին Թաթևոսյան, լսում եք մեզ։ Այո, լսում եմ։ Բարև ձեզ։ Ինչ է կարծում Տիկին Թաթևոսյան, ընդդիմությանը կհաջողվի Երևանի ավականու ընտրություններին մասնակցել միասնական շտաբով հնարավոր կեղծիքները կանխելու համար։ Ես կարծում եմ, դա այն հիմնական հարցն է, որի շուրջը միավորվելու որևէ բացական վերաբերմունք որևէ քաղաքական ուժի կողմից ես չեմ տեսնում, որտեղ եթե քաղաքական ուժերը մտնում են մի պայքարի մեջ, որտեղ իշխող քաղաքական ուժը հանրապետական կուսակցությունը ոչինչ չի խնայի, որպեսզի նորից ընտրությունները կեղծի, հետևաբար դրա դեմ առնելու միակ տարբերակը 4 քաղաքական ուժերի միավորումն է, որը կարծում եմ շատ իրատեսական է։ Ինչով եք բացատրում այն հանգամանքը, որ հայազգային կոնգրեսը չմասնակցեց նախագահի ընտրություններին, սակայն մասնակցում է Երևանի ավականու ընտրություններին։ Նախագահական ընտրություններին քաղաքական ուժերը, եթե միավորվեին եւ մասնակցեին, խոսքը 3 քաղաքական ուժերի մասին է, ովքեր հրաժարվեցին մասնակցելուց, նրանք բանակցում էին միավորման շուրջ եւ ստացվեց այդ միավորումը, հետեւաբար ուժեղ տանդեմով հանդես գալու այդ փորձը տապալվեց։ Եվ եթե քաղաքական ուժերը չեն մասնակցում ընտրություններին, ապա ինքնառաջադրված անձած հաղթանակի շանսերը բնականաբար հասում են ամենանվազագույն մակարդակին։ Իսկ տվյալ դեպքում, եթե լիներ այդ միավորումը, հաստատ հաղթանակը կլիներ։ Մենք ուզում ենք հաղթել եւ ոչ թե փորձել մեկ անգամ եւս մասնակցել ընտրություններին։ Ուստի նաև որոշում կայացքից չմասնակցել, որտեղ հաղթանակի շանսերը չմիավորվելու պարագայում աննշան էին արդեն։ Դա է խնդիրը։ Իսկ հիմա քաղաքապետի ընտրություններին կամ Երևանի ավականու ընտրություններին արդեն հնարավոր է քաղաքական ուժերը միասնաբար ներկայանում են, ոչինչ չի նշանակում այն, որ առանցին ցուցակներով են մասնակցելու, բայց պայքարելու են միասնաբար եւ հետագայում միավորվելու հնարավորություն կա։ Տիկին Թաթևոսյան, դուք իշխանապողության առաջին կոմունակիստներից մեկն եք, ինչու այսօր ազատության հրապարակում չեք, ինչպես հայազգային կոնգրեսի որոշ անդամներ կամ նախկին անդամներ։ Ես իշխանապողությունը պատկերացնում եմ այլ քայլերի հաջորդականություն։ Ես իշխանապողություն չեմ տեսնում այն գործողություններում, որ այսօր տեղի ունենում ազատության հրապարակում, եւ հավատացեք, սրտատրոպ սպասում է այնպիսի քայլերի, որոնք իրական շանս պարունակում էին իշխանապողության, բայց երկխոսությունը այն ձևով, որ հաղթողը տեխնացուն գնում է խնդրելու իշխանությունը բռնազավթած սեգնացույին զիջումներ անելու, այսա իշխանապողության եղանակ չէ եւ մոտեցում չէ, ինչը ես չեմ ընդունում։ Եվ գտնում եմ, որ իշխանապողության իրական քայլերը պետք է արվեր միայն ժողովրդի ճնշման միջոցով, եւ այդ դեպքում Բաղրամյան 26-ը հաստատ կգնար իրական զիջումների, այլ ոչ թե պաշտոններ աշխելու ճանապարով։ Դուք կարծում եք, որ ժառանգությունը պաշտոններ է ակնկալում։ Դե ոչ թե ես կարծում եմ, այլ տեսնում եմ, իսկ եթե թղթի վրա գրված է պաշտոններ, ուրեմն դա հենց կա այն ինչ կա։ Ես տեսնում եմ դա, եւ դա բոլորդ եք տեսնում։ Դուք դա չեք համարում որևէ քայլ առաջ դեպի իշխանապողություն, այսինքն իշխանությունից ինչ որ բաներ վերցնել, լծակներ կարևոր։ Նամակն ամբողջությամբ դա է պարունակում։ Այստեղ երկրորդ կարծիք չենք կարող հայտնել, մենք չենք կարող այստեղ դատողությունները տեղափոխել ենթադրությունների շարք, ենթադրությունների դաշտ։ Հստակ գրված է, տվեք այս պաշտոնները այս պարագայում երկխոսության արդյունքում մենք կունենանք իշխանության, այսպես կոչված երկիշխանության մի ինչ-որ դրսևորում, եւ այդ ճանապարհով կգնանք բարեփոխումների, ինչը այս իշխանությունների հետ համագործակցության մեջ անհնար է։ Զորբայությամբ իշխանության երկողը չի կարող հետագայում գնալ այնպիսի արմատական քայլերի, որը կբխի ամբողջ հասարակության շահերից։ Նրանք միևնույն է ունեն իրենց կուտակած հարստությունը պահելու խնդիր, եւ դա պահելու են ամեն գնով, եւ ոչինչ չի խանգարի նրանց վաղը միսուրը բաժանած պաշտոններից մարդկանց հեռացնեն։ Իսկ ինչ կա դրան, շատ հանգիստ կհեռացնեն եւ վերջ։ Հրամանով չի դա արդյոք։ Պարզ ընտրվող պաշտոններ չեն։
Պարզ է ձեր տեսակետը, Տիկին Թադևոսյան, շնորհակալություն մեր հարցերին պատասխանելու համար։